by Monday. Do you give the passing charge to the police part of the Vaisana Հայկենտան մենք դիտենք, որ սուրյական դատավարության օրենք գիրքը որոշակի նորմեր ունի, որոնցով անձը, որի կյանքը և առողջությունը կարող է վտանգի մեջ գտնվել, կարող է պաշտպանվել սուրյական դատավարության օրենք գիրքի որոշակի այդ տվյալները հաղորդում է այդ անձը։
Եվ մեզ հաղորդել են մասնավոր հարցման արձանագրությամբ, բայց միևնույն ժամանակ նույն հարցման ենթարկելու արձանագրության մեջ։ Նա թվերի համաձայնությունը մասնավոր հարցման ենթարկել միաժամանակ նշելով, որ չի թույլատրում մեզ, որպես մենք մասնավոր հարցման արձանագրությունը տրամադրենք դատարանի այս
Spartak bu mesele kararını ne zaman bu? En tamamen mantı yine sunulara, proje nişanlı sunuyor diye var diye. Aynı iş bölümünü çıkarmış.